Հեռարձակողներին ճնշել ոչ, բայց ըստ հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի նախագահի, հիշեցնել պետք է, որ ստանալով հեռարձակման լիցենզիա, ստանձնում են նաև որոշակի պարտավորություններ։ Այն հեռարձակողները, որոնք սկսեցին կոպտորեն խախտել էթիկայի նորմերը, որոնք թույլ են տալիս հայհոյանքը եթերում, սեռական հայհոյանքը եթերում, որոնք ջարդում են հաղորդացանցը, որտեղ հաղորդացանը ունի իր հստակ կառուցվածքը։ Մենք ստիպված ենք այսպես զգուշացնել, որ մի ձգտեք, որպեսզի ինչ որ ձեզ լիցենզիան կասեցնի։ Հակոբյան նորերս հայտարարել էր, որ հանրային մուլտիպլեքսում գործող երկու հեռուստաընկերություն եթերային քաղաքականությամբ համար ջանքեր է գործադրում, որ հեռարձակման լիցենզիան առնվազն կասեցվի։ ՀՌՀ նախագահն անուններ չի տալիս, բայց պնդում է, հեռարձակողները զգուշացումներ ստացել են։ Նրանք տեղեկացված են և վարչական վարույթներ են հարուցված, դուք կհետևեք և ինքներդ կորոշեք այդ վարույթների ընթացքին ծանոթանալով եզրակացություններին, որոշումներին, ինչքանով էր մեր գործունեությունը պայմանավորված իսկապես խախտումների և ինչքանով քաղաքական նկատառումներով։ Հանրային մուլտիպլեքսում գործող հեռուստաընկերությունները պարտավոր են լուսաբանել երկրի ամբողջ անցուդարձը, անկախ քաղաքական իրավիճակից։ Հակոբյանը հիշեցնում է տեսալսողական մեդիայի մասին օրենքը։ Կանոնները և պարտավորությունները այն նրա համար են գրած, որ եթե նույնիսկ շուրջօրյա միտինգներ են, հեռուստաընկերությունները շուրջօրյա միտինգները չլուսաբանեն։ Արդյոք նույն կերպ զգուշացվում է նաև հանրային հեռարձակողը, իշխանությանն ավելի շատ եթերաժամ հատկացնելու համար։ Որ զգուշացումներ ուղարկվում են, Հակոբյանը հաստատում է, բայց նաև պարզաբանում է։ Հանրային հեռուստաընկերության կարևորագույն ֆունկցիաներից է, հա, լուսաբանել ամբողջինչ կատարվում է Հայաստանում։ Հայաստանում կատարված իրադարձությունների զգալի մասը, չասեմ մեծ մասը, կապված է իշխանական գործողությունների հետ։ Հայաստանում հեռուստատեսային լսարանի չափումներով զբաղվող միակ Ատմոսֆեր Արմենիա ընկերությունում միջազգային աուդիտը հայտնաբերել է մի շարք խախտումներ։ Պարզվել է, ընկերության չափումները չեն կարող համարվել օբյեկտիվ և վավեր։ Հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովը երկրորդ ամիսն է հեռուստաընկերությունների վարկանիշները չի հրապարակում։ Այս պահին աշխատում են լուծումներ գտնել։ Մենք պետք է փորձենք գտնել այն օպտիմալ տարբերակը, որպեսզի բոլոր հեռարձակողները գոհ լինեն։ Սա շարունակական աշխատանք է, հա, տարբեր մոդելներ կան, միջազգային պատկերացումը կա, այսինքն պետք է լինի ինդուստրիալ կոմիտեն։ Առաջիկայում կհայտարարվի հեռուստատեսային լսարանի չափումների նոր մրցույթ, կընտրվի նոր ընկերություն։ Էրմինե Ղարիբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։